делаем. Շրջակա միջավայր եւ անվտանգություն նախաձեռնության շրջանակներում Սյունիքի մարզի հրշեջ ծառայության աշխատակիցները ծանոթացան անտարային հրդեհների կառավարման միջազգային արդյունքներին ու նոր տեխնիկայի օգտագործման հմտություններին։ Ուսուցողական դասընթացը անցկացվել է ԵԱՀԿ Երևանյան Քրասենյակի եւ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության համատեղ նախաձեռնությամբ։ Սյունիքի անտառները հրդեհավտանգության տեսանկյունից ամենախոցելին են։ Հենց այս փաստն են հաշվի առել կազմակերպիչները եւ վերապատրաստման վայրը ընտրել հարավային մարզը։ Ուսուցանում ենք սովորեցնում, այնուհետև դրանց ստացած գիտելիքները կոնկրետ իրադրությունում իրավիճակում օգտագործումը կիրառում։ Սա է նպատակը, այսինքն որ մենք կարողանանք գրագետ կազմակերպված հակազդել թուչտեր, որպեսզի անտանները այդքան շատ վնասվեն եւ մեր էկոհամակարգին այդքան զգալի վնաս պատճառվի։ Տեղացի մասնագետների հետ իրենց միջազգային փորձով փոխանակվեցին հրդեհների մոնիտորինգի գլոբալ կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Յուհան Գոլդամերը, նախկին Հարավսլավիական Հանրապետության, Մակեդոնիայի և Թուրքիայի անտարային հրդեհների տարածաշրջանային ցանցի ներկայացուցիչները։ Ըստ պրոֆեսոր Գոլդամերի, հրշեջները պետք է գիտելիքներ ունենան բուսականությունից, իմանան ինչպես է հրդեհը ազդում բնակավայրերի մարդկանց վրա, իհարկե չմոռանալով նաև իրենց անվտանգության մասին մտածել։ The involvement of local people in preventing and fighting fires is very important because local people are living nearby where the fires are starting. Number one priority in the whole environment of fire is to prevent fires. The idea is to fight the fires and prevent that these fires are entering the forest or entering the village. So the efficiency of firefighting is number two. Անտարային հրդեհների ակազդում թեմայով հրամանատարության ուստաբարության որոշական փուլի մասնակիցները շարված են։ Անտարային հրդեհների վտանգը Հարավային Կովկասի բոլոր երկրներում էլ առկա է։ Հայաստանում, Վրաստանում եւ Ադրբեջանում այս հարցը հրատապ խնդիր է դարձել։ Տարածաշրջանային համագործակցությունը ու միջազգային փորձի փոխանակումը հրդեհների արագ արձագանքման ու կանխարգելման գործում զգալի նշանակություն կունենան։ Հրդեհների դեմ պայքարելու համար ազգային կարողությունների հզորացումը կնպաստի հրդեհավտանգության տեսանկյունից ապահով միջավայրի ստեղծմանը։ And so we think by strengthening the capacities of people in all three countries, we'll be able to have a safer environment in the South Caucasus. Վերապատրաստման դասընթացների մասնակիցների օրակարգում տեղ էին գտել ինչպես անտառային, այնպես էլ բնական այլ հրդեհների հետ կապված խնդիրները։ Քննարկվեցին նաև, թե ինչպես են կլիմայի փոփոխությունները ազդում լեռնաանտառային էկոհամակարգերի վրա, բարձրացնելով հրդեհների վտանգը։ Տեսական վերապատրաստումից հետո հրշեջները արդեն գործնականում կիրառեցին իրենց գիտելիքները, օգտագործելով ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից տրամադրված սարքավորումները։ Հրամանատարաշտաբային ուսումնավարշությանը ներգրավել էին արտակարգ իրավիճակների մարզային բոլոր ծառայությունները։ Սյունիքի մարզի Գեղանուշ գյուղի վարչական տարածքում անտառի մի հատվածում հրդեհ էր բռնկվել։ Կրակը տարածվում էր երկու ուղղությամբ, բնակիչները հազանգել էին ճգնաժամային կառավարման կենտրոն։ Դեպքի վայր հասած փրկարարները ի վիճակի չէին միայնակ մարելու հրդեհը եւ լրացուցիչ ուժեր օգնության կանչեցին։ Արտակարգ իրավիճակում բոլոր ծառայությունները կարողացան համակարգված աշխատել։ Այս ուսումնավարությունը հիմնական նպատակն էր բոլոր ուժերին մարզում եղած համախմբել եւ համագործակցել։ Այսինքն հրդեհը միայն չմարի արտակարգ իրավիճակների նախարարությունը մեր կողմից, այլ նաեւ բոլոր կազմակերպությունները, մարզային կառույցները, համայնքները մասնակցեն հրդեհաշիջման աշխատանքներին։ Երկրորդ դրվագը, որտեղ փրկարարները ցույց տվեցին իրենց հմտությունները ավտովթարի ենթարկված մարդատար մեքենայից ուժասերին դուրս բերելն էր։ Ուսումնավարժությանը հաջորդել է համաժողով նվիրված անտարային հրդեհների կառավարման առնչվող խնդիրներին, որ կազմակերպել են ՄԱԿ-ի և ծրագրի հետ համագործակցությամբ։ Մասնակիցները քննարկեցին արտակարգ իրավիճակների արձագանքման, ազգային կարողությունների զարգացման օրենսդրության, ինչպես նաև տարածաշրջանային ու միջազգային համագործակցության հետ կապված հարցեր։